Մենք տեսնում ենք Արցախը որպես Հայաստան։ Ես ինքս տեսնում եմ Հայաստան, ես չեմ տեսնում, ասենք, Արցախը մի հատ ուրիշ երկրի կազմում կամ ինքնուրույն էլ, ասենք, ինքը շատ փոքր ու թույլ է, որ ինքնուրույն լինի։ Ռուսաստանի ստրախովկեն էլ չի կարող։ Մենակ կար այն ժամանակ, որ ինքը մտներ Ռուսաստան, բայց դա դառնում արդեն Ռուսաստան, Հայաստանի հետ ինչ կապ ունի։ Ես տեսնում եմ Արցախը որպես Հայաստան։ Ու շատերն են այդպես տեսնում։ Արցախցիներին ես տեսնում եմ իմ քույրերը, աղբերը, ոնց որ ասենք նոյեմբերի արցի, ասենք երևանցի, արցախցի, գյումրեցի, ասենք դուսաղ հայ են, այդպես եմ ես տեսնում։ Ու այդ մտածելակերպով մենք մեր երկիրը սարքում ենք, մեր Արցախը սարքում ենք, գումար ենք ուղարկում, ամեն ինչ անում ենք։ Էդի մեկն է, էդի մտածելակերպը, դա էլ մենք ձգտում ենք դրան։ Երկրորդը հարցը, այնա որ ներսում, ասենք, այդ ղեկավարության մեջ, որովհետև հիմա նորից բռնազավթում է տեղի ունենում։ Այդ երկրում նորից հները հետ են գալի, այդ մեր երկրի այդ մասում, Արցախում հները ուժ են վերցնում, հասկանում եք, թափ են հավաքում կամաց։ Ու մենք ամեն ինչ ուզում ենք անենք, որ նա լինի Հայաստան, ու նրանք ամեն ինչ անելու են, որ չլինի Հայաստան։ Հենց այդ է պրոբլեմը։ Այդ ճանապարհն էլ որ գնում ենք, այդտեղ մի մոմենտ գալու է, որ Հայաստանի ժողովուրդը այդ հարցը որ տվեցիր, դու կարող ես մի հատ դու ես, կարող ես 10 հոգի, 100 հոգի, բայց 100,000-ավոր մարդ ելնելու է ասի բալավ այդ փողերը ինչ ենք ուղարկում ընդեղ։ Իտոգում դա մեզ ձեռ չի տալի ոչ արցախցիներին, այն մաքուր արցախցի հասարակ ժողովրդին, ոչ մեզ, ոչ մեկին, բայց հայի համար լավ բան չի, որ այդպես պարակտում լինի։ Բայց նրանք, որ ուզում են իրանց թալան ու իրանց կյանքը փրկեն, դրան են դրանք պատրաստ, հասկանում եք։ Դες ես հիմա տեսել եմ, այսօր տեսա, որ քրեական գործերը հարուցվել բանակի այդ զինվորների, սպաների, բարձրաստիճան սպաների բանի այնտեղ։ Դե բնական բան է, պատկերացնում եք, ես ասել եմ, այս գծիկը բացվում է, մենք հասկանալու ենք, որ հրամանատարն է փախել, ով է, հենց գնաց է ասել, օղերը ծախած է, դիրքը թողեք, իջեք, հասկանում եք։ Դրանից ավելի դավաճանություն, ասենք, չես կարող արդեն բանած։ Դες բաներ եղել է, հիմա մնում է կամաց իմանանք ով, բռնենք դատենք։ Բայց սրա դիմաց, ասում եմ, մեխանիզմ են սրանք մշակել։ Այս թալանչիները մեխանիզմ են մշակել, ստրախովկա է, պլան B։ Պլան B-ն է նա, որ Արցախ, փրկությունը Արցախ։ Այսինքն Հայաստանում դատված, Արցախում ինչ-որ բարձր պաշտոնյա։ Ու պրոբլեմները տես լուծեն, հասկանում եք։ Այս բանը, այս ձևը, ասենք, այս ձևը, որ սենց դատել, բայց տանել ուրիշ տեղ, ասենք, պարգևատրել, բան, մենք էսի տեսել ենք։ Ցավոք սրտում մենք դա տեսել ենք թուրքերի կողմից, ադրբեջանցիների կողմից։ Հիշում եք, որ Հունգարիայում այդ անասունը, որ այն հայ սպային սպանեց, կացինով գիշերը քնած տեղը սպանեց։ Տարան նստեցրին, հետո ինչ արեց Ադրբեջանը, ասեց տվեք թույի մոտ նստի, տարան ընդե մեդալ տվեց, տուն տվեց, ավտո տվեց, հիմա էլ ընդեղ ազգային հերոս է։ Նույն սիստեմը այս թուրքական, այս մոգոնածը, հիմա Արցախում են անում, ու անելու են դա։ Հայաստանում դատված, կամ ասենք համարյա դատված, որ դատել դաղից կշվստեն կտանեն, ասենք կսլստեն կտանեն Արցախ, ունդը մի հատ հավեսի մի հատ տուն կտան, լեկը տեսել ենք, չէ՞, դղյակները, բաները, սարք են, մի հատ էլ կտան, ու մի հատ էլ լավ պաշտո կտան, մի հատ էլ դիվանագիտական պասպորտ ու վсё, իրան արդեն Հայաստանում էլ չեն կարա ձեռ տան։ Հնեց կսրեն, ասենք, հնեց կսարքեն, որ սենց կլինի։ Պետքա քայլեր ձեռնարկել, Հայաստանի կողմից պետքա արվի։ Հիմա նրանք օգտվում են այս խառը իրավիճակից, որովհետև խառն է համ Հայաստանում, խառն է համ Հայաստանից դուրս։ Դե մենք գիտենք, թուրքերն ու ադրբեջանցիք 10,000-անոց զորքը բերել են, կայնացրել են Հայաստանի, ոչ թե Արցախի, Հայաստանի սահմանին արդեն հարյուրավոր տանկեր բերել կայնացրել են այդ խողովակները դեպի սրած դեպի Հայաստան ու զորավարժություններ են անում։ Իհարկե Հայաստանն էլ է զորավարժություն անում, պատասխան պետք է գնա, չէ, ասենք, ու պատրաստություն լինի։ Դե բոլորս հասկանում ենք, որ կարող է ցուցադրական է, կարող է եւ իսկական պատերազմ լինի։ Դրա համար պետության, ղեկավարության, այս սրտացավ գեներալների բանը գլուխը խառնա, սրանք այս ընթացքում էսի սղստում են հետումա։
Հենց որ իմ կանխատեսումը սենց է, եթե սրա դեմը չառանք, չեղավ, սա է լինելու բանը, որ Հայաստանն ու Արցախը վերջնակապանապես իրարից կկիսվեն ու ժողովուրդն էլ արդեն կպառակտվեն։ Լինելու է սենց, արցախցիներն ասեցի, ոչ միայն արցախցիներն, նրանք ովքեր որ Հայաստանում ասենք ինչ-որ ծանր հանցագործություն են անում, պիտի դատվեն, դատի ժամանակ կամ դատից առաջ կամ դատից նույնիսկ հետո կգնան կտանեն Արցախ ու միացին ու պաշտոն կգան, կտան ու կփակեն կգնան։ Ու դրա հետևանքները պառակտումն է, որպես երկիր, որպես մաս կառանձնանա Արցախը, արցախցի կսկսեն Հայաստանի հայերին ատել, Հայաստանի հայերը կսկսեն Արցախին ատել, ու այդ ատելության ընթացքում այս թալանչիները իրենց կաշին կփրկեն։ Ինչ անի Նիկոլը, եթե իրենք այդպես են ուզում։ Վարսիկ ջան, Նիկոլի, ես չեմ ասում Նիկոլը չի ուզում, բայց Նիկոլը մեր վարչապետն է, չէ՞, այդ պաշտոնին նստած է, այդ մարդը պարտավոր է այս հարցը լուծի։ Հասկանում ես։ Ժորժան, հասկանում եք, եթե այդ կարգավիճակում է, եթե ինքը այդ ասել է ես ժողովրդի վարչապետն եմ, ուրեմն այդ ծանր քաշը ինքը պետք է տանի, այդ խաչը, ծանր խաչը ինքը պետք է տանի։ Ու մենք չենք կարող ասենք, ինքը չի կարա, մեղք է այդ մարդը, չէ, այդպես բան չկա, վարչապետն է։ Մենք սատարում ենք նրան, մենք սիրում, հարգում ենք նրան, բայց ինքը ընտրել այդ ճանապարհը, որի համար շատ շնորհակալ ենք իրան։ Ու ինքը պետք է այդ հարցերը լուծի։ Այդպես բան չկա, որ վարչապետը մեղք է, ուրեմն չլուծի, այդպես բան չկա, վարչապետը պետք է լուծի, չլինի Փաշինյանը, լինի Կոկոլը, լինի Պուտինը, լինի եսիմով, եթե մեր վարչապետ ենք ընտրել ու ինքը ասել այդ գործը կանը, պետք է գործը վիզա առը պետք է անի։ Ես ուղղակի այս մասը ասում եմ, ես հույսով եմ ու հավատում եմ, որ մեր պատկան մարմինները, մեր վարչապետը տեղյական դա ինչա կատարում։ Այս բաները, որ ես ասում եմ, հասկանում եք, ես չեմ մտածում, որ ես աշխարհի ամենախելացի մարդն եմ, նոր ես ջոգեցի, ոչ մեկ չի ջոգի, ուղղակի մտքերս եմ ձեր հետ կիսում, ուղղակի որոշ բաներ շատ հստակ է, հասկանում եք։ Եթե ես տեսնում եմ, որ այդ թալանիչները 10+-ի մասին չի խոսքը, ստե մի հատ են մեծ թալանիչները, որ մեծ փողեր են թալանել, բան ասենք, պատերազմի ժամանակ մեծ հանցագործություն, դավաճանություն են արել, դրանք ստրախովկա են ստեղծում։ Արցախում, Հայաստանում չեն կարա, Հայաստանում փորձեցին 1000 ու մի բան, բացի եկեղեցու, հայ եկեղեցու պարագլուխներից, որը նորից պիտի մաքրվի, բոլոր պարագլուխների խմբերում, այդ տարբեր տեղեր, բանակը, ոստիկացում, արդեն խիմչիսկա է հետո, մաքրությունը գնում է։ Ու ես համոզված եմ, որ այսքանից հետո այդ հայկական եկեղեցու պարագլուխները դրանք ամենաբարձրն է, դրա համար էլ միջև վերջ, եթե վերջի մաքրումը լինելու է այդ հայոց եկեղեցուն է։ Բայց սկզբում նրանք պետք է արվի, դրանք ասենք արվի, նոր գլուխը կկտրվի։ Դա այդ գարեգին բերն է, այդ օֆշորները, այդ բենթլիները, բրիլյանտները, սրախովկեքը այդ թալանչիների համար։ Էդ էլ տենց, Ժորժան, ուղղակի պետք է ուշադիր լինենք։ Ես նորից եմ ասում, հորդորում եմ ղեկավարությանը ուշադիր եղեք։ Այս մասով կարող է այնպես բանել կա, չէ՞ Ժորժան, որ ասենք լուծում չկա ինչ-որ հարցի։ Հասկանում եք։ Դա էլ է հնարավոր, որ լուծում չկա, ասենք էս է, այն որ ասում է you take it or you leave it, էս է վիճակը, բայց գոնե պիտի իմանան, որ սենց բան կա, ու սա հստակ ինֆորմացիա է, որովհետև մեկին գումարած մեկ երկուս է անում, որ տեսնում ես այդ քայլերը, արդեն հասկանում ես ինչուց է։ Արցախցիք, Վարսիկ ջան, դու ասում ես արցախցիք անկախ են ուզում, դե չէ, այսինքն չես ասում արցախցին, ասում եք իրենք, բայց իրենք ովքեր են, հասկանում ես, ես արցախցիների հետ որ խոսում եմ, ոչ մի արցախցի չի ուզում անկախ լինի, ուզում է Հայաստան լինի, նրանք երազում են Հայաստան լինեն, մի ղեկավարություն, մի կառավարություն միասնական լինենք, բայց այդ էլիտան են հին թալաչիները, որ նորից ուժի են ընդեղ գալի, չէ՞ կամաց, դες Բադասյանին դրին ընդեղ, կտանեն Խաչատուրովին, Ռոբիկին, բանը կտանեն պաշտոններ կտան ու սկսեն նորից այդ կլանը արդեն ընդեղ զարգացնեն ու Հայաստանում խառնեն։ Դրա համար ասում եմ, արցախցիները մաքուր ժողովուրդը, հասարակ ժողովուրդը, ոչ թե ցուտի էլիտայի մասին է խոսքը։ Նրանք լավ ժողովուրդ են, նրանք ասենք Հայաստանի նման նրանց էլ են գրփել, հասկանում եք, նրանք էլ չեն ուզում ասենք վատ ձևով ապրեն, նրանք էլ են ուզում ազատ երկիր, իրանք ընտրեն իրանց ղեկավարներին, բանին, հասկանում եք, նրանք ուզում են Հայաստան լինել, երազել են նրանք տարիներ։
բայց չեն թողում։ Ու այդ սիտուացիան կարող է լուծում չունենա, այսինքն այս վիճակում ասեցի, ներքի թուրքը այնտեղ, դրսի թուրքը սահմանին, շատ ծանր վիճակ ասենք, կարող է այսի սենց մնա ու այդ ընթացքում սրանք սլացնեն։ Հիմա սենց հարց կա, ձեր համար ինչ է ավելի կարևոր, Հայաստանը փրկել Թուրքից, դրսի Թուրքից, թե Քոչարյանին դատել է։ Երկու չարիքից ամենալավագույնը պետք է ընտրվի։ Իմ կարծիքով էլի Փաշինյանը կընտրի դրսի Թուրքի դիմաց, պարզա, չենք թողելու գան մեզ մորթեն։ Բայց դա նշանակում է, որ եթե դրա այդ պաշտպան, ասենք քո 99% քո ուժերը, էներգիա, զորքդ ամենը դրսի Թուրքի դեմ է կրվում, ներքի Թուրքից դե օգտվում է։ Ու նրանք, Ժորժյան, ես էլ կասեմ, տեսեք, այդ ներքի թուրքերը, այդ թալանչիները, դրանք ախր դուք չեք ուզում բան անեք, դրանք հերմեր չունեն, դրանք կրոն չունեն, դրանք ազգություն չունեն, հասկանում եք, դրանց փողն է դրանց սրբությունը, դրանք բոլորիս էլ նրմես կծախեն, հեսա պատերազմի հետ կծիկը թող բացվի, եթե լսեք, ասում եմ, ես չեմ զարմանա, եթե լսեք, որ հայոց զորքից ինչ-որ հրամանատավեկ օրդինատներով խփել են մեր տղեկին, չզարմանաք, որովհետև այդպես բաներ եմ ես սպասում, կամ ասենք, որ այդ իմացել են, որ տղեկին ուղարկեն, այնտեղ կբռնենք, կսպանեն ու ուղարկել են, սեկ էլ եմ սպասում, որ կապացուցվի այդպես բաներ կա, որովհետև ներքին թուրքը, դա 1000 անգամ ավելի վտանգավոր է ու ավելի պիղծ է, քան դրսի թուրքը։ Դրսի թուրքը, որ գալիս է, սենց ասեմ, այդ թուրքերի մեջ, դրսի թուրքի զինվորների մեջ, կասենք հասարակ մարդիկ, չէ կա լավ մարդ էլ կա։ Ու ասենք, կարող է մեկին հային բռնի գերի, բայց այնի ասիս թողման ու թողի այդ մարդը, դից ինդիվիդուալ լավ մարդիկ կարող ալնեն։ Բայց ներքի թուրքի մեջ չկա տես բան։ Ներսի թուրքը 100%, 100-ից 100-ը դրանք վատ են։ Դրա համար է ներսի թուրք կոչվում։ Հասկանում եք, դրանք ծախում են, իր ամեն սրբություն չկա դե, փող, երկիրը թալանել են։ Մենք հիմի գալիս ենք, խոսում ենք, ասում ենք պատերազմը ինչի, մենք պարտվեցինք, մեր զենքը 80-ական, մի հատ պատճառ կա, որ պարտվել ենք, գլխավոր պատճառ, այն որ ասում են 99% դարի, որովհետև երկիրը թալանած է եղել, դրա համար ենք պարտվել։ Զենքը աշխատել, հա, զենքը չի աշխատել, կամ Փաշինյանը դե պետք է մարդ աներ, այս գեներալը Այմար դուք թալանած ստից գեներալներով, ասենք, բանակը, որ բանակի հաշվին չի, սպասում ենք, մեզ է խապում ենք, ես էլ ընեց հավեսով նստած սպասում ենք, սա կետան կասնենք բակու, մեզ է ինչ բանակ, ինչ բան, բոլորս ենք մեղավոր, բոլորիս ուղեղը չի աշխատել, որ ոնց կարա մեր բանակը լավն է, եթե բանակը 30 տարի թալանվել է։ 30 տարի թալանել են մեզ ու իմ նման մարդը, ես էլ եմ ասում, ուղեղի պրոբլեմ կար այդ մոմենտի մոտ, որտեղ ես իսկականից հավատում էի մեր բանակը ուժեղ էր։ Մեկն էլ ինձ ասել բանակ ուժեղ չի, ասես ինչ ես ասում, Նորդ Կորեա, Ամերիկա, մեկ է Հայաստան, աշխարհի Իսրայել, Նորդ Կորեա, մեկ է Հայաստան, տենց է, չէ՞ տխտի վրա գրած։ Ամենաուժեղ փոքր երկրները, որ լավ պաշտպանված են։ Բայց բարձում է ինչ պաշտպանված, աղբ, զենքերը չի կրակում, գեներալը իրաց տեղում չեն, բերը այդպես կլանով հորոխոր տղա, աղբոր տղասկի չգիտեն ոնց պիստոլետ կրակեն, բերը դրել են ինչ պաշտոնի։ Մի խոսքով այդ կծիկները կբացվի, այդ թալանչիների բաներն են մեծ ձկներին, սենց ասեմ, սրանք փորձեն սղացնեն Արցախ ու դե կարգավիճակ տան սրանց։ Կարգավիճակ կտան ու սրանով այս հարցերը կփակեն։ Որովհետև նրանք օգտվում են վիճակից, որ դրսի թուրքը շատ վատ ձևով մեր վզին կախված է ու ասեմ ավելին սրանք եթե պետք զգան կհորդորեն ու կօգնեն դրսի թուրքին, որ նա ավելի ուժեղ հարվածի։ Այնքան որ Փաշինյանը գնա, որովհետև Փաշինյանը այն գարանտիան է բոլորիս համար, հասկանում եք, ու իրանց համար էլ, որ իրանք նստելու են, որ իրանց թալանը չեն մարսելու։ Ու նրանք ամեն ինչից ընդունակ են, որ անեն, որ Փաշինյանին հեռացնեն։ Տեսնում եք Ժորժյան, նրանք չեն ասում ղեկավարությունը գնա, չեն ասում իմ քայլը գնա, չեն ասում Արարատ Միրզոյանը գնա։ Նրանք մի բան են ասում են առանց Նիկոլ Հայաստան, այդ 17+-ը,
Նրանք գոռում են Նիկոլ պետք է գնա, Նիկոլ գնա, ասենք Նիկոլի տղեն գա կարող ասեն հա։ Արադ Միրզոյանը, որ Նիկոլի երկրորդ իրանց հետո երկրորդ մարդը գա, կամ Ալեն Սիմոնյանն ասեն հա։ Այդքան բան չեն։ Բայց Նիկոլ չէ, Նիկոլը պետք է գնա։ Ու ես ասեմ, Նիկոլը հենց է գարանտիան է։ Նրա գարանտիան է, որ սրանք այդ փողերը սրանց ձեռից առնելու են ու սրանց դատելու են, հասկանում եք։ Ու դա է պատճառը, որ սրանք այս ձևով են վարվում ու այս ձևով են խոսում բանը։ Դավ Ժորժ ջան, այս Արցախի կարգավիճակը ու այս հանցագործներին ընդեղ սղացնելու միտքը հիշեք։ Եթե սրա դեմը չառնի, ես մի քանի ամիս հետո ձեր հետ այս նույն թեմայով խոսալու եմ, կարող ավելի շուտ ու նույն ձևի բան ենք բացահայտելու միասին, բայց տեսակ, ասենք, ես ինչը հանցագործերը ազգի դավաճաներ տարան ընդես ինչ պաշտոնը տվին։ Ալիևի ստիլն է, էլի, իրանք վերցրել են, ասենք, այդ Մարտասպանին Հունգարիայից տանի, ասենք, Ադրբեջանն այդ լավ կարգավիճակ կա, լավ տղու, ու տենց են անում հիմա։ Էդի այդ մասով եզրափակ եմ։ Մի հատ ուրիշ բան, ասեցի Ժորժ ջան, Ադրբեջանը հավաքել է Թուրքիայի հետ մեծ կուտակումներ 10,000 զոր Հայաստանի սահմաններում, ոչ թե Արցախի, Հայաստանի սահման արդեն, այդ 7 տարածքները արդեն կարգավիճակը Ադրբեջանը բերել ատեղ, այդ խողովակները տանկերի ուղղել է Հայաստանին ու զորավարժությունները անում։ Իհարկե պատասխանը Հայաստանի տեղին է, Հայաստանն էլ է զորավարժություն անում շատ մեծ մասշտաբով ու այստեղ շատ կարևոր է Ժորժ ջան, տեսեք պատերազմի ժամանակ, այս պատերազմից հետո էլ մինչև օրս ռազմական գործիչները, զինվորները, թեկուզ հարազատները, բարեկամները, սահմանամերձ տեղերում ապրողները չեն հետևում այս օրենքը, բայց խստորեն հորդորում եմ ձեզ, լսեք ու արեք։ Հանկարծ ֆոտո, վիդեո չեք անում մեր զինվորներին այդ վարժությունների ժամանակ։ Մեր զրահատեխնիկան կներեք Ժորժ ջան, զանգում եք։ Մեր զրահատեխնիկան չեք նկարահանում, չեք համացանցում տեղադրում, Ժորժ ջան, մենք պիտի հասկանանք, հասկանում եք, պատերազմը, հիմա էլ պատերազմը կա, հրադադար է, չէ, ասենք պաուզա են տվել, չեն վերջացրել, չեն ստորագրել, կապիտուլյացիա չի եղել, որ հրադադար է, ասենք կարող է վաղը սկսի։ Մենք իրավունք չունենք մեր պոզիցիաներից ոչ մի վիդեո նկարենք, ոչ մի ֆոտո անենք, ասենք համացանց կամ իրար ուղարկենք։ Մարդկանց համացանց չեմ գցում ուղարկում անգերոջ, այսինքն 15 րոպե 2000 հոգի ունի։ Գցում են Telegram-ով, բանով ծխում են Վար Գոնզո, եսի մի ինչ ասենք, գցում են տարածում են աշխարհով Թուրքիայում, ասենք, ստե մի բան նկարվավ 5 րոպե հետո Ադրբեջան ունեն իրանք։ Մի տարածեք այտենց բաներ։ Նյութերն էլ մի տարածեք։ Այսօր նայում եմ մի հատ խելքից թույլ անձնավորություն։ Դրոշակ է գցել Հայաստանի, որի կեսը Ադրբեջանն է սարկած ու ասում է, տենաս ինչ է այս որ ադրբեջանցիները էսի շատ տարածում են այս նկարը։ Երևի մի բան կա։ Խելքից թույլ ես դրանից է, որ դու էլ վերջնում տարածում ես։ Ադրբեջանցիները չի անանում։ Մի հատ 90 ադրբեջանցի կամ ասենք խելացի արը գցել հայերի մեջ ու հայերը տարածում են այդ կարտեզը։ Ու պանիկա են տարածում, որ հեսա ադրբեջանցիները մտնելու են Հայաստանի կեսը վերցն է։ Հասկանում եք, մի արեք դրան այդպես բան, զերծ մնացեք, վիդեո, ֆոտո, զրահատեխնիկա, զինվորներին մի նկարեք դեմքները կամ ինչ են անում, ինչ կարևոր է։ Հիշում եք այն զինվորը, որ նկարել էր, որ վրանը ցուրտ է, վրանը ստանում է, բան անում։ Դուք հասկանում եք, որ ցանկացած երկրում, ցանկացած երկրում այդ զինվորին շատ մեծ դատով ձևով կդատեն։